Շնորհակալություն, պարոն Փաշինյան, երեք բավադուկ հայերենի, բավադուկ բառի հայերեն համարժեքն էիք փնտրում, դա թոքն է, մանավանդ ձեր խոսքի համատեքստում, և դա Հայաստանի և հավաքական մեր ճակատագրի մասին ձեր անձնական խեղված պատկերացումներն ու վախերն են, ձեր անձնական պարտությունը, որ թոքի պես պարտադրում եք հայ ժողովրդին, կտրելով նրան իր արմատից, հակադրելով պատմական և իրական Հայաստանները։ Բանակցային գործընթացը զրոյական կետից սկսելու ձեր համոզումը ցեղասպանական հանգրվան ունեցավ։ Ու հիմա դժվար չէ պատկերացնել, թե Հայաստանի պատմական ճակատագիրը փոխելու ձեր փրկչական առաքելությունը ինչ նոր ողբերգության կհանգեցնի։ Պառակտեցիք և հակադրեցիք հնարավոր ամեն բան, անգամ Հայաստանը Հայաստանին։ Սիրելի հայրենակիցներ, հիմա, երբ պատերազմի սպառնալիքն ավելի քան իրական է, իսկ աշխարհակաղակական կենտրոններից երաշխիքները զրոյական, ես խոսելու եմ մեկ տիրույթից, ԿԳՄՍ-ից։ Սա գուցե և ոչ ադեկվատ թվա, բայց այն երկրի առածքային ոլորտներից է, որի կառավարման և որոշումների ընդունման որակը, նպատակադրումները և հատկապես մեթոդաբանությունը բնորոշ են առհասարակ երկրի կառավարմանը, իսկ արդյունքներն ու հետևանքները անդառնալի են ողջ երկրի համար։ Կա յուն ներառական համընդհանուր բարեկեցություն ապահովող և մասնակցային կրթական համակարգ, այսպիսին է կառավարության ծրագրային խոստումը, հաստատումներ, որոնք որևէ աղերս չունեն իրականության հետ։ Մենք դպրոց կառուցել չգիտենք, երեք հայտարարեց Փաշինյանը, ես համաձայն եմ, դուք նույնիսկ ձեր համար բրենդային դարձրած ասֆալտ փռել չգիտեք, ավելացնում եմ ես, և այսպիսի իրականության մեջ հավակնում եք ակադեմիական քաղաք կառուցել։ Մշակվել է ակադեմիական քաղաքի հայեցակարգը, մեկնարկել են գլխավոր հատակագծի մշակման աշխատանքները, փաստում է կատարողականը։ Ես հարց եմ բարձրացրել, անվտանգային կոլապսի, հարաճուն արտաքին պարտքի պայմաններում, սա ինչ առաջնահերթություն է, ինչ հիմնավորում է ընկած այս գաղափարի տակ, ովքեր են պատվիրատուները։ Նախարարը փորձել է հակադարձել։ Օրերս ակադեմիայի ընդհանուր ժողովներ, բոլոր բանախոսները միաձայն հաստատում էին, իսկ դրանք տնօրեններ ակադեմիկոսներ էին, որ դա հարկադրանք է, չունի իրավական և գիտական հիմք, բուհական և ակադեմիական համակարգը քանդելու և շենքերի զավթման կործանարար գործընթաց է։ Սա գիտական մտավորականությանը և ակադեմիան վերացնելու հստակ քայլ է, պնդում էր ձեր քաղաքական թիմի երբեմնի ջատագով, Գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անդամ Հենրիկ Հովանիսյանը։ Ակադեմիայի ղեկավարությունը հայտարարում էր և համապատասխան նաև որոշումը բանաձևեց, որ անցնող 5 տարիներին ԿԳՄՍ-ին ուղղված իրենց բոլոր առաջարկությունները մնացել են անպատասխան ԿԳՄՍ-ի հետ երկխոսության անհնարինության պատճառով։ Լավ, բադուկ ում հետ է քննարկել այս ծրագիրը, եթե ընդվզում է բուհական համակարգը, եթե ընդվզում է ակադեմիան։ Միթե կարելի է կաբինետում նստած ինչ-որ մեկի հիվանդակին երևակայության արդյունքը պրոյեկտել տասնամյակների ժառանգության վրա, կեղծ և մտածածին հաստատումներով վարկաբեկել մի ամբողջ բուհական և ակադեմիական համակարգ։ Հիշեցնեմ, որ այս ֆուտուրիստական գործընթացը կեղծ մերկնարկ է ունեցել աշտարակում, որին մասնակցել է նաև Փաշինյանը։ Չհիմնավորված համառության, ամենաթողության, գիտական հանրության ու հայ առաքելական եկեղեցուն առհամարելու ցցուն օրինակ է նաև 7-րդ դասարանի պատմության դասագիրքը։ Պատմագիտական գրեթե ողջ հանրույթը 100-ից ավելի ինստիտուցիոնալ գիտնականներ, 150-ից ավելի գիտական անճշտություններ և խեղաթյուրումներ են փաստում, առաջարկում շրջանառությունից հանել դասագիրքը, որը գրվել է ուշադիր ոչ հայոց պատմության մասնագետի կողմից և խմբագրվել նրա կնոջ կողմից, բայց միևնույն է, հենվելով մեկ հեղինակ, մեկ փորձագետ ձևաչափի և նախորոք որդեգրված գնացեք և հաշտվեք այս ամբյոնից հնչած վարքագծի հետ, դասագիրքը մնում է շրջանառության մեջ։ Խնդրում եմ հանկարծ աչքս չմտցնել, թե նախկինում են սխալներ եղել և կամ տպագրական գումարներ են խնայվել։ Անցյալում տեղի ունեցած և ոչ մի սխալ և ոչ մի ոլորտում չի կարելի այդ սխալներով արդարացնել ներկան և ամենակարևորը, որակի հաշվին խնայողությունները բոլորովին արդարացված չեն այն էլ դասագրքերի պարագայում։ Եթե չեմ սխալվում, այդ խոտանը պատմության դասագրքի մասին է խոսքը 30 միլիոն դրամ է արժեցել,
Մեր հարաճուն պարտքում սա գուցե եւ մի կաթիլ է, բայց այսպիսի անիմաստ եւ անարժունավետ կաթիլներից են գոյանում սերունդների ուսերին ընկնող 12 միլիարդի միլիարդանոց դոլար միլիարդանոց պարտքի շեմը։ Այս զախողված գործընթացի համար ոչ միայն որևէ մեկը պատասխանատվություն չի կրել, այլև նույն հեղինակը, ուշադիր, նույն հեղինակին է վստահվել նաև 8-րդ դասարանի պատմության դասագիրքը։ Սա դասագրքային միակ սկանդալը չէ։ Հիշեցնեմ, որ Հանրապետության 2-րդ, 5-րդ և 7-րդ դասարանցիները հանրակրթության սովորողների գրեթե 1/4-ը ուսումնական տարին սկսեց առանց դասագրքի։ Այս դասարաններում ներառվել է ռուսերենի և ֆրանսերենի նաև նոր չափորոշիչ, բայց այդ դասագրքերը այդպես էլ չտպագրվեցին։ Սա կրթական իրավունքի խախտում է, լիազոր մարմնի իրավասությունների և պարտականությունների ձախողում։ Սոցիալական ցանցերը նաև լի են այլ դասագրքերում տեղ գտած վրիպակներով և խայտառակ անճշտություններով։ Եվ ես իրավունք ունեմ պնդելու, որ դասագրքաստեղծությամբ զբաղվող մասնակցային դպրոց հիմնադրամը առհասարակ կոմպետենտ չէ և արձանագրվող իրողությունները կոռուպցիոն ռիսկեր են պարունակում։ Այն, որ դպրոցների հիմնանորոգման աշխատանքները ընթացել են լուրջ ծերացումներով, ականատեսենք ամեն օր։ Ի դեպ, մշակութային հաստատությունների կապիտալ ծախսերի կատարողականը ընդամենը 30% է։ Եվ սա գուցե եւ լավ է, եթե հաշվի առնենք, թե ինչ որակով էին փոշիացնելու, ինչ որակով էին տեղի ունենալու այդ շինարարական աշխատանքները եւ ինչպես էին փոշիանալու մեր ընդհանուր գումարները։ Կոնֆլիկտային է 2023-ից կիրառվող դպրոցի տնօրենների և վարչական համակարգողի ընտրության նոր կարգը, հստակ չեն զարգացման ծրագրերի գնահատման բնութագրիչները։ Մի շարք դպրոցներում տնօրենի գործառույթները իրականացնում են ժամանակավոր պաշտոնակատարները, որոնք ըստ էության չունենալով թե կառավարման հմտություններ, թե մանկավարժական փորձ, ըստ էության կրթական հանրակրթությունը վերածում են փորձադաշտի։ Ստրուցիկ ասեն, որ ԲՏՄ-ի ոլորտում 25%-անոց հավելավճարը անգամ չմոտիվացեց մասնագետներին, և այս պահին դպրոցներում շատ լուրջ կադրային սով կա։ Շատ տարփողվող ատեստացիայի մասին, 3 տարում ատեստավորվել ուսուցիչների մոտ ընդամենը կամ 10%-ը, որոնցից ընդամենը 6%-ն է 400 000 ստանում ներառյալ հարկերը, 60%-ի աշխատավարձը միայն 150 000-ը, 35-ինը մինչև 250 000։ Միգուցե եւ ատեստացիան շատ անհրաժեշտ գործիք է մրցակցային տեսանկյունից, բայց եթե իրապես շահագրգիռենք որակյալ մանկավարժական կադրերով, ապա իրապես պիտի վերատեսության ենթարկենք ուսուցիչների բազային աշխատավարձը։ Բազմաթիվ հարցեր են առաջացնում նաեւ դպրոցների ֆինանսավորման նոր կարգը եւ առաջարկող սուբսիդավորման այդ պայմանագրերը։ Պայմանագրերում նախատեսված չեն այն գումարները կամ չեն համապատասխանում ԿԳՄՍ-ի կողմից հաստատված նորմատիվներին, և ըստ էության շուտով հնարավոր է, որ մենք ունենանք դպրոցներում բնականոն գործունեությունը կատվածահար անելու դեպքեր։ Շատ կարևոր մի բանի անդրադառնամ, 2018-ին դուք, պարոն Փաշինյան, հայտարարում եք, որ մանդատ եք ստացել կրթական համակարգից արմատախիլ անելու բոլոր կուսակցական և խմբային երևույթներին ու շահերը։ Անհերքելի Ավինյանի Քարոզարշավին մանկավարժական տասնյակ կոլեկտիվների մասնակցությունը, բուհերից և ընդհանրապես կրթական համակարգից ընդդիմադի հայացքներ ունեցող դասախոսների բացահայտ զտումը, նրանց մի մասը այս դահլիճում նստած է։ Ուրերս 2 ուշագրավ դատական վճիռներ հրապարակվեցին։ Դրանցից մեկով Երևան քաղաքի առաջին այցանի դատարանը անվավեր ճանաչեց Բրյուսովի ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար Գյուրջինյանի, համալսարանի պրոռեկտոր Ցոլակ Ակոբյանի աշխատանքից ազատելու հրամանը։ Մեկ այլով վճիռով դատական անվավեր ճանաչվեց ԿԳՄՍ-ի նախարարի որոշումը, որով Թումանյանի թանգարանի տնօրեն Աննի Եղազարյանին ազատել էր աշխատանքից։ Մոտավոր հաշվարկներով պետությանը կամ իր հանրային միջոցներին հասցված վնասը 10 միլիոն ՀՀ դրամի շրջանակներում է, բայց ինձ համար խնդիրը ոչ այնքան նյութական վնասն է, ոչ այնքան, չեմ ասում բացառապես ոչ, որքան հանրությանը և պետության վարկանիշին հասցված բարոյական և իմիջային վնասը, դա պիտի որ ձեզ հուզեր։ 100 կամ 200 000 դրամի անարդյունավետ ծախսի համար, ընդ որում չհիմնավորված և շատ հաճախ չապացուցված, ընդդիմադիր համայնքապետերին տարիներով կեղեքում եք բանտերում քրեակատարողական հիմնարկներում, իսկ տվյալ դեպքում բուհին 7 միլիոնի վնաս հասցրած
Պատիշխանությունների Հովանավորյալ Գյուրջինյանը ընտրվում է բուհի ռեկտոր այն դեպքում, եւ ՀՀ օրենքի համաձայն նախորդ ընտրության արդյունքներն անվավեր չեն ճանաչվել, իսկ ռեկտորի նախորդ ընտրության արդյունքները այս պահին վիճարկվում են դատարանում։ Ի դեպ ասեմ, որ հոգաբարձությունների խորհրդի նախագահը այն քաղաքականացված եւ կուսակցականացված բուհական համակարգը բացառող ավարտում եմ Տիգրան Խաչատրյանն է այստեղ նստած։ Եվ ավարտում եմ, շատ խնդրում եմ, մեկ կես րոպե։ Իրականում այնպես չէ, որ հասարակությունը չի տեսնում եւ կամ չի գնահատում կառավարող ուժի աղետաբերությունն ու երկրի կոլապսը։ Վերջին սոցիալական հարցումները այդ մասին են։ Եվ երկրում տիրող մթնոլորտի հավաքական գնահատականը քաոս, անորոշությունն ու հուսալուկությունն է։ Տիկին Գալստյան, Տիկին Գալստյան, մենք ունենք 31 ելույթ, դա 310 րոպե է։ Շնորհակալություն, ես դուրս եմ գալիս, լքում եմ ամբյոնը եւ ասում, ձեզ մոտ չի ստացվում, չեք կարողանում, հեռացեք։